տեսանք, որ Ռուսաստանում Պուտինը հրամանաստորագրել, որ ռեզերվիստներին հավաքագրեն և պատրաստության կոչագնում, դե մենք հասկանում ենք դա, որ հենց այնպես չի, ես տեսա ինչ-որ մարդիկ գրում են ամեն տարի լինում է այսպիսի օրենքներ, բան, դա իհարկե այսպես չի, Հայաստանում նույնպես, եթե պատրազմը կամ վիճակա կամ վտանգ կա, ռեզերվիստները նամակ են ստանում, որ հնարավոր է, որ պատրազմ սկսի, պետք է պատրաստություն տեսնել, պետք է պատրաստ լինեն, որ այդ բանին դիմակայել. Քրիստինան ասում է հիվանդ ես, հիվանդ չեմ Քրիստինա ջան, մի քիչ ձենս է բռնվել, մեկ-մեկ պատահում է դա, բայց հիվանդ չեմ այն առումով, որ ոչ մի բան չեմ զգում, ասենք ես հազվագյուտ եմ հիվանդ լինում, այնպես որ վատը զգամ բան, այսինքն ոչ մի պրոբլեմ չունեմ, ամեն ինչ նորմալ է, ուրեմն Ռուսաստանում հիմա այդ բանը կա, որ մարդիկ պատրաստվում են, դե դա բնական է ժորժան, ասինքն ստե ինչ կա զարմանալու, ուղղակի մի խումբ հայեր կան, հայ, որ շատ ուժեղ Ռուսաստանի կողմն են և շատ ուժեղ Փաշինյանի դեմ են, ու ցանկացած նորություն, որը կարող է իրաց ձեռ չտա, փորձում են թերահյուղել, ինչ-որ մի հատ ուրիշ ձևով ներկայացնել, ու մի մասը սկսեցին այդ մարդկանց ասել, որ ամեն տարի մենք ստանում ենք այդ նամակից, մի մասը ասում են, լավ, մի հատ նամակ է հիմա ինչ, ոչ մի բան ֆիզիկապես չի արվում, մենակ նամակն է եկել, փաստը նրանում է, որ Ռուսաստանը առանց այս նամակի էլ արդեն, Ռուսաստանը շատ ծանր վիճակի մեջ է, պայքարում է Ամերիկայի դիմաց, ՆԱՏՕ-ի դիմաց, և Ռուսաստանի պրոբլեմն հիմնականում կայանում անդրանում, ես ձեզ դա ասել եմ, նորից կրկնեմ, որ իմանակ, երկար ժամանակ Ռուսաստանը սրա հետևանքները զգալու է և պրոբլեմների մեջ ալինելու, պատճառը նա է, որ նրանք դավաճանեցին հայերին, ինչպես նրանք դա արեցին 100 տարի առաջ, նույնպես հիմա, ոնց կարող է զինակիցը պատրազմի ժամանակ, զինակիցը և ընկերը, երբ քեզ մորթում են, կոչեր անի, որ հարադադար պետք է լինի մի կրակեք իրար վրա, հասկանում եք, դավաճանությունը հոնես չի լինում, որ իրանք էլ կրակեն, դավաճանությունը սենց է լինում, իր ամենամոտիկ, աշխարհի ամենամոտիկ զինակիցին, որովհետև եթե աշխարհում ասում էր Ռուսաստան, հասկանում էր Հայաստան, ասում էր Հայաստան, հասկանում էր Ռուսաստան, մենակ թողեց գայլերի միջև, մեջ-մեջտեղ, և ռեզուլտատը նա էր, որ հազարավոր հայեր զոհվեցին, և այն հողերը, որ չի պատկանում Ադրբեջանը, նրանք արժանի չեն, սենց ասեմ այդ հողերին, և հայը հազար անգամ ավելի շատ արժանի է, գնաց այնտեղ, հլա ես այդ հողերի հարցի մասին չեմ ասում, ընդհանրապես եմ ասում, չի կարելի դավաճանել զինակիցին, դուք պատկերացնում եք Ամերիկան Իսրայելին դավաճանի, հարցակվեն Ամերիկան բանչանի, ես չեմ պատկերացնում, որովհետև դրանով Ամերիկան ինքը իրան կթաղի, աշխարհում ոչ մեկ արդեն չի ուզի նրա կողքը կանգնի, նույնը կատարվեց Ռուսաստանի հետ իհարկե, դե նրանք հաշվարկ էին արել, որ Պուտինը, ասենք ռազմագետները, որ Ադրբեջան կմտնեն, այդ սովետի պատմությունը ձեզ ասել եմ, նրանք երազում են նոր սովետի մասին, բայց դա իմ կարծիքով սխալ էր, որտեղ շուտ նրանք շատ բաներ կորցնելու են, վերջի հաշվով այո կհաղթեն, բայց դա այդ հաղթանակը ավելի մոտ և ավելի ճիշտ ձևով կարելի անել, հիմա Ուկրաինայի մասին են խոսում, ու շատերը ձեզնից ասեցին, որ ես պատերազմի հոտ է գալի, Ուկրաինա, այո, Ուկրաինա հոտ չի գալի, Ուկրաինա պատերազմը, մի տարի չի, երկու տարի չի պատերազմը, արկա է, շա մի օր կշատանա, մի օր կչանա, մի օր ես կոմենքում, բայց Ժորժան, ես ձեզ ասեմ, որ սայլ եմ մի անգամ ասել, բայց երևի վրիպել ասում եմ, ասում եմ, Ռուսաստանը տարբեր կողմերից է շրջապատված, պատկերացնում եք, հասկանում եք, այնքան մեծ է աշխարհի տարբեր ծերերում ունի սահմաններ,
Դու կապ չունի որտեղից մտնել Ռուսաստան, որտեղ Ռուսաստանի վնասան սպան են հովերսն են։ Դա մնում է Ռուսաստան։ Մեծ հաշվով տարբերություն չկա։ Հիմա ձեր ուշադրությունը բոլոր ուշադրությունը Ուկրաինայի վրա է, բայց ես ձեզ ու ձեր ուշադրությունը ուզում եմ մի հատ թեքեմ ուրիշ կողմի վրա։ Ուզում եմ ձեր ուշադրությունը որ գնա դեպի Ճապոնիա։ Այդ իրելյան գազիներ վտանգը հիմա Ռուսաստանի համար Ուկրաինայի կողմից չի։ Ուկրաինայի կողմից նա ունի իր բուֆեր զոնան, հասկանում եք։ Ռուսաստանի վրա չեն հարձակվում ուկրաինացիները։ Օրինական ձևով Ռուսաստանն էլ չի հարձակվում։ Դոնբասի այդ տարածքի այդ արևելքի Ուկրաինայի ռուսերը կամ ուկրաինացիները, նայած ով ոնց է կոչում, կռվում են Ուկրաինայի ղեկավարության դեմ։ Ներքին կռիվ, այդպես է պիտակավորում Ռուսաստանը, այդպես են տեսնում միջ օրս աշխարհը։ Ոչ մեկ չի ասում օրինական Ռուսաստանը Ուկրաինայի հետ կռիվ է անում։ Ու այդտեղ Ռուսաստանը ճիշտ է կխառնվի, բայց զորքեր չի տեղադրի։ Այն ժամանակ, որ զորքեր տեղադրեց, մցրեց ներս, դա կնշանակի Ռուսաստանը կռվում է Ուկրաինայի հետ։ Իսկ Ուկրաինան զինակից է Ամերիկայի։ Իսկ ես ձեզ ասեցի, Ամերիկան ռուսի ճանապարհը չի գնա, որ իրա զինակցին այդտեղ ռուսի դիմաց մենակ թողնի։ Դա չի անի։ Դա հո Տրոմպը չի, որ քուրդերին կանչեց, տարավ, կռվեց, տվեց, վերջում էլ թողեց գլուխները կերան։ Բայդենը Ամերիկան աշխարհի մակարդակով երբ խաղում է, դա երբեք այդպեսի բան չի անի։ Նա նրանով իր վերջը կստորագրի, եթե դա անի, որովհետև ոչ մեկ էլ չի մտնի ռուս, չի թռնի ռուս Ամերիկայի գիրկը։ Մենք որ ուշադրություն դարձրեք Ճապոնիային, Ժորժ ջան, այս հարցակումը որ լինում է, ու սենց էլ ասեմ, մեծ մասշտաբի պատերազմներ մի սպասեք, որ Ամերիկան կռվի Ռուսաստանի դիմաց։ Դրա հավանականությունը 0.000, այդ մի կես ժամ կարամ 0 ասեմ։ Նրանք պրոքսի կռիվներ են անում։ Ամերիկան երբեք ուղիղ չի կռվում բանի հետ, Ռուսաստանի հետ։ Բայց Ճապոնիան դա կանի, Ճապոնիան կանի, այդ կղզիները կվերցնի։ Ու ռուս մասնագետները հենց իրանք ասում են, որ նրանք պատրաստ չեն, որ պաշտպանեն այդ կղզիները։ Դա հասկանում է Ռուսաստանը, դա հասկանում է Ամերիկան, դա հասկանում է Ճապոնիան։ Չինաստանն էլ շատ խելացի ձևով արդեն 20 տարի է նստած, ոչ մի բան չի անում, իր երկիրն է զարգացնում։ Նույն ինչը ես ասում եմ, որ հայերը պետք է անեն ու հայերը պետք է անեն։ Այսինքն սպասենք, կտեսնենք, բայց Ռուսաստանի վիճակը շատ ծանր է։ Բուն պրոբլեմը, ես նորից ասեմ, հայերին դավաճանելը, նրանց վրա շատ թանգանստել է։ Ես չէի ուզի, որ այդպես լիներ, ես կուզեի, որ նրանք ճիշտ որոշում անային ու մեր հնաբուրձը, բարեկամները լավ լինեին, բայց իրանց հող, իրանց գլուխը։ Ու հայերը չեն մասնակցի, դա էլ եմ ասել, Փաշինյանի քաղաքականությունը նա է, որ նա հայորդիներին չի տանի ռուսի համար սպանի, որովհետև ռուսը մեր համար ոչ մի բան չարեց։ Բայց այն հայերը, որ Հայաստանի ժողովրդին և նրա ընտրյալին քլնգում էին Ռուսաստանից, ու Ռուսաստանի պասպորտ ունեք, այդ հայերին է վերաբերվում, այդ հակահայկական հայերին, գնացեք և ձեր Ռուսաստանը պաշտպանեք։ Գնացեք և ձեր երեխաներին ուղարկեք, թո զողեն ձեր Ռուսաստանի համար։ Եղավ։ Հիմա ու ոչ թե գնաց, ոչ թե կոչա, տանելու են ձեր երեխաներին, ձեզ էլ են տանելու։ Հայաստանի բանով հիմա էտա, չէ, որ պատրաստ էս ցեղասպանության հարցը, որ Ամերիկան Բայդենը ընդունեց, ես չեմ զարմացել, բայց աբիդնի է, լիքը հայկային, որ բողոքում էին դրանից, տարբեր ձևով էին բողոքում, նույնիսկ մի մասը կար ասում էր Սապ Սերսարսյանի ձեռքբերումն է, ինչ կապ ունի Փաշինյանն հիմա, տարիներն աշխատանք է տարել, որ հիմա սենց բան լինի, կամ մի բանը այն Մարգոն, որ ասում էր, հա, ընդունեց, բայց եթե իսկականից լավ մարդը, թող Կրիմի հարցը ընդունի, որ ռուսականը,
Սա դրանց էլ է բանը նայի, ախորժակը նայի։ Այդ Մարգոյի բանի առումով ասել եմ ձեզ, ժողովուրդ ջան, տեսեք հիմա դուք ասեք այս մարդը նորից գիժ է, բան, այդ Մարգոյին տանելու են պադվալները հենց ռուսերը։ Որովհետև նա հիմա այդ էքստրա բաները, որ ասում է, որ յանի ռուս եմ, ռուսից ռուս է, ուզում ած ուստա, բայց հավատացեք, նրա տակը շատ կեղ կա, որ Ռուսաստանը նրա և նրա նմաններին հաշվի հարդար է լինել դրանց հետ։ Մեղավորությունը դե քո չարնի մոտել կա, բան, բայց դե ասենք, ես հիմա շատ բան չեմ ուզում խոսալ, ինչ որ պետք է ասել, ասել եմ, կսպասենք, կտեսնենք։ Բայց Ռուսաստանի հայեր, ձեզ էլ մի հատ խորհուրդ տամ, եթե կռիվ լինի Ռուսաստանում, Ռուսաստանի ինչ-որ մեկի մեջ, եթե դու ձեզ հայ եք համարում, լրիվ հայ, ոչ թե կեսով հայ կամ ինչ-որ մի տեղ ռուս, մի գնացեք կռվի, եթե պետ լինի, պասպորտը հանձնեք, գնացեք ձեր երկիր Հայաստան խաղաղապրեք, եթե պատրաստ, ես հույսով եմ, որ չի լինի, ես կաղութենք, որ պատրաստ չլինի, որտեղ Ռուսաստանում պատրաստ է, ես գիտեմ, որ շատ հայեր են տուժելու, կամ ասենք ուրիշ անմեղ ռուսեր ազգոր հասարակ ժողովուրդ են, պատրաստ ոչ մեկ չի ուզում, բայց եթե դա եղավ, հորդորում եմ ձեզ, ձեր լավ հայերի մասին է խոսքը, այն ռուս սիրող հայերը գնացեք մերեք, ձեր երեխեքին ուղարկեք, բայց նրանք, որ հայ են սիրում և ռուսին էլ հարգում են որպես ռուս ազգ, ռուս հասկանում են ռուս ղեկավարություն ինչ արեն, մի գնացեք և չթողնեք ձեր երեխեքը գնան այդ ղեկավարության համար, այդ էլիտայի համար զոհ դառնան, գնացեք Հայաստան, Հայաստանը մեր երկիրն է, բոլոր հայերի երկիրն է, եղել է և այդպես է լինելու, կապ չունի որտե ուզում ես գնա, ինչքան ուզում ես լավ ապրի, եթե ինչ-որ մի բան վատ եղավ, մենք գիտենք, որ մի հատ տուն ունենք, դա Հայաստանն է։ Սա այսքանով, Բայդենի առումով ցեղասպանության հարց ընդունեց, ես ձեզ ասեն ասեցի, դա մենակ ընդունել է չի, որ ընդունեց ինչ լավ ընդունեց, հասկանում եք, դա իսկապես դա ուժ ունի, հիմա նորից այդ նույն խմբերը, որոնք փորձում են դեսկրեդիտ բերեն Փաշինյանին և ասենք վատաբանեն այս բանի, որ ասեն ինչ արել, որ սենց բան են ասում, ասում են Բայդենը դա ասել է, բայց չի ստորագրել, ես ձեր լեզվով ասեմ, եմ որ ասում է բիսետքի տղեկ, Բայդենի ասածը ասնավանի է, գրածից էլ պինդա, այդ բանի օրենքով աշխարի բոլոր երկրների իրավաբանական օրենքով կոնտրակտը, թե կուզ բերանացի, որ խոսում ես, ուժով ուժի մեջ է, պարտադիր չի գրես, ուղղակի դա գրում են հնուց եկած բանը, որ ապացույց լինի, որ ունենց չլնի ասի չեմ ասել, հասկանում եք, օրինական այդ Բայդենու ինքը չի ինչ-որ բան ասում, ինքը գրել է դա, այնտեղ կա արդեն դակումենտը, դա է կարդում, հասկանում եք, այնտեղ ստորագրելու բանը չկա, ինչ պետք է ստորագրի, որ ես ընդունում եմ, ես ինչ ես ցեղասպանությունը ստորագրի, նա չի էլ ընդունելության մասին իսկի խոս չի գնացել, այդ խոսակցության ժամանակ ինքը ասեց ես ընդունում եմ, թե չէ, ոչ, որտեղ պետք չի, նա պետք է մենակ ասեր ցեղասպանություն բառը, ու դա ասեց։ Անցյալում երկու պրեզիդենտ են ունեցել, որ Ամերիկայի, որ այդ բառը օգտագործել են, բայց մի հատ տարբերությամբ, այդ ժամանակ սենատը և երկրորդ բանը, սենյակը, նրանք չէին ընդունել ցեղասպանությունը, այն նրանք պետք է ընդունեն, ռեզոլյուցիա պետք է ընդունեն, հիմա այդ երկուսը ընդունել էին, պրեզիդենտը չէր ընդունել, դա արեց, Բայդենի առումով էլ ասեմ, արդեն ասել եմ, նա դա չարեց, որովհետև նա հայերին այնքան է սիրում, որ գիշերը չի քնում, որ հայերին 106 տարի առաջ սպանել են, դա նորից մի հատ քայլ է Ռուսաստանի դիմաց, պատերազմը շարունակվում է, նրանք իրենց դիվանագիտական քայլերն են անում, ի նպաստ Հայաստանի, այո, ու ի նպաստ Հայաստանի մենք շատ որոշումներ ենք տեսնելու ու լսելու հիմիկվանից, այս տարի 2021 թիվը Հայաստանի տարին է, դրա պատճառը, բուն պատճառը, Հայաստանի նոր կառավարության հենց անձամբ Փաշինյանի ձեռքբերումն է,
որ այնպիսի մի հատ իրավիճակ է հիմա ստեղծվել։ Ու դե ասել եմ 44 օր մեր հերոսների հիմնական պատճառով, բայց այդ դիվանագիտական հարցը Փաշինյանն է։ Հիմա ունես մի հատ պոզիցիա ունի Հայաստանը, որ մենք թշնամի բացի այն ապուշ թշնամիներից, որ ունեինք, որը Թուրքիան էր, Ադրբեջանն էր, Պակիստանը, մենք չունենք թշնամի։ Մենք ունենք մենակ